Ողջույն, եթերում Զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Պաշտպանական գերատեսչությունը կղեկավարի Սուրեն Պապիկյանը, հանրապետության վարչապետը բարձրագույն սպայակազմին է ներկայացրել նոր նախարարին։ Նոր սադրանք հանրապետության արևելյան սահմանին հայ դիրքապահները դիմադրություն են ցույց տվել հակառակորդի մխրճվող ստորաբաժանումներին։ Նոր փորձ եւ ավելի բարձր պատրաստություն 3 ամսում վարժական հավաքների մեկնած պահեստազորայինների առաջին խումբը տուն է վերադարձել։ Ֆանտաստիկ Գևը հայրենիքին սիրահարված ու Արցախով ապրող Գևորգ Աշակյանը կդառնար 25 տարեկան։ Եվ Խավեր զինվորները շարքից Զինուժը ներկայացնում է անմահ հերոսների սխրանքները։ Եվ այսպես շաբաթասկզբին վարչապետի միջնորդությամբ եւ հանրապետության նախագահի հրամանագրով Արշակ Կարապետյանն ազատվեց զբաղեցրած պաշտոնից։ Պաշտոնության նախարարի պարտականությունները ստանձնեց արդեն նախկին փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Գերատեսչության նոր ղեկավարին բարձրագույն սպայակազմին ներկայացնելիս գործադիրի ղեկավարը շնորհակալություն հայտնեց Արշակ Կարապետյանին այս բարդ ժամանակահատվածում կատարած աշխատանքի համար եւ հույս հայտնեց, որ նախարար Պապիկյանն ընթացող բարեփոխումները կշարունակի իրականացնել։ Ես կասրել եմ քաղաքական կարևոր որոշում եւ երբ որ այսօր առավոտյան պարոն Կարապետյանի հետ հանդիպում էինք, ինքը մի միտք ասեց, որ ես չեմ կարող չհամաձայնել եւ որը չեմ կարող չբարձրաձայնել։ Նա իրավացիորեն նկատեց, որ պաշտպանության նախարարի կարգավիճակը այսօր թերևս ամենախոցելի կարգավիճակն է կամ ամենախոցելիներից մեկը Հայաստանի Հանրապետությունում, եւ ես ուզում եմ պարոն Կարապետյանին շնորհակալություն հայտնել այդ խոցելի կարգավիճակը ստանձնելու պատասխանատվություն եւ համարձակություն ունենալու համար։ Միևնույն ժամանակ պարոն Պապիկյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ նա ընդունեց իմ որոշումը եւ փոխվարչապետի պակաս խոցելի կարգավիճակը ըստ էության փոխարինում է պաշտպանության նախարարի շատ խոցելի կարգավիճակում։ Ես շնորհակալ եմ փոխվարչապետ ճշտական ժամանակում այդ վստահության համար եւ հույսով եմ, որ հաջորդ նախարարը էլ ավելի մեծ հաջողություններ ունենա։ Շնորհակալություն համատեղծել այդ համար։ Այս պատասխանատու ուդիժվանի ժամանակաշրջանում ինձ համար մեծ պատիվ է ստանձնել այս դերակատարումը։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, այս պատասխանատու դերակատարումը վստահելու համար պատրաստ են զորի գիշեր ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ։ Այս շաբաթ Ադրբեջանի զինված ուժերի մի խումբ զինծառայողներ ներխուժեցին Հայաստանի տարածք եւ հարձակում գործեցին հայկական դիրքերի ուղությամբ։ Գրոհային խմբերին մեր առաջապահ ստորաբաժանումները դիմադրություն են ցույց տվել, ավելի ուշ գործի են անցել նաեւ հրետանային ստորաբաժանումները։ Փոխհրաձգության հետևանքով հայկական կողմը ունի մարդկային կորուստներ, կան նաև գերեվարված ինձարայողներ եւ անհետ կորածներ, որոնց գտնելու ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Մենք ներկայացնում ենք այդ մարտերին մասնակցած հրետանավորներին, որոնք դիպուկ կրակով ոչնչացրել են գրոհայինների խմբերը եւ զրահատեխնիկան։ Հարձակումը կեսօրին էր, հակառակորդը հայկական դիրքերին է մոտեցնում մոտ 200 ինձարայողի։ Հակառակորդի ստորաբաժանումները ուղիղ հարձակում են գործում երկու հենակետի ուղությամբ ու հաջորդում է հայկական կողմի դիմադրությունը։ Այստեղ դաս էինք անում, դասի ժամանակ տագնապահ հայտարարվեց, միանգամից մարտական խթիրը սկսվեց կատարվել։ Հակառակորդի հարձակմանն այս տղաներն են արձագանքել, ականանետային ստորաբաժանումները, ահա կատրերը։ Ես հաշվարկի նշանառ ունեմ ու ստանալով իմ հաշվարկի հրամանատարի հրամանները առաջ նշանը դնում էի ու պատրաստվում էինք արդեն կրակելու։ Միջև մութ ընկնելը կատարել ենք մեր գործողությունները։ Հակառակորդի գրոհայիններին ու մոտեցող տեխնիկան ոչնչացրել են, միջև 7 տասնյակ զինծառայողի, նաև տեղափոխող մեքենաներն են շարքից անել։ Վախի մասին խոսք գնալ անգամ չի կարող։ Այս մարդկոցը միշտ է պատրաստ եղել ու շատ լավ ուսումնական թե գործընթացն է եղել, թե սինամթերքի ամեն սպասարկումը շատ լավ վիճակում է եղել։
Այս տղաներից շատերը պատերազմի մասնակից են քարվաճարի պահապաններից, ելի այս ականանետներով են մարդ վարել ու առաջադրանքը գերազանց կատարել։ Գնացինք կուտական, հետո մեզ տարանք էլ բաժար ընդեղ, մեր խնդիրը կատարել ենք իմ կարծիքով գերազանց անգամ, բոլոր գոհ են եղել, հակառակորդի տեխնիկա, որտեղ մնում էին այդ վայրերը, ու իհարկե պեխոտելի։ Շարքում նաև նորեկներ ունեն, վերջին զորակոչից նույնպես զինվորներ կան, նրանց համար մարտական իրադրությունը գուցե խորդ, բայց ոչ խուճապային է անցել, փորձառուներն օգնել, կորցնականում նաև սովորեցրել են։ Անմիջական հրամանատարն ամբողջ ընթացքում մարտկոցից չի հեռացել, շտկել է թերություններն ու ոգևորել տղաներին, նրանք էլ դիպուկ կրակ են վարել։ Մեծ դադարներ չեն եղել, ընդհանրապես ոնց մարտական գործողությունների ժամանակ ալինում, հրետանում մի փոքր դադար դիտարկում, էլի հրամանների փոխանցում, ճշտում, հիմնական դադարները դրա հետ կապված են եղել, ուրիշ ոչ մի դադար։ Ավելի բարձր սպայակազմը դիտակետից է մարտը վարել, հենց նրանց փոխանցած կոորդինատներն են ականանետայիններին թույլ տվել պայթեցնել շարժվող Հայաստանի տարածքներ խուժող միավորները։ Աշխատել են գերազանց, աշխատել են շատ հստակ ու ժամանակին։ Մեր հայրենիքը պաշտպանելով պաշտպանում ենք նաև մեր եկեղեցին, մեր հավատքը։ Մարտերը դադարել են, այժմ հարաբերական անդոր է։ Այս ընթացքում նաև զորամասի գնդերեցն է տղաների հետ զրուցում ու գոտեպնդում։ Հոգևորականները նույնպես զորքի կողքին են, խաղաղ ու մարտական ժամանակ։ Գալիս են գոտեպնդելու իրենց, ոչ միայն գոտեպնդելու, այլ նաև հայր եղած դեպքում զենք վերցնելու և հայրենիաց սահմանները պաշտպանելու համար։ Կարճատև աղոթքից ու զրույցից հետո մարտական հերթապահությունը շարունակվում է և ոչ միայն այս հատվածում։ Թիկունքի տարբեր ուղություններում հրետանային ստորաբաժանումները ընդդիրքավորվել ամենատարբեր միջոցներով ու սպասում են, կգործեն հերթական սադրանքի պահին։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Հանրապետությունում օգոստոսից մեկնարկած պահեստազորայինների երամսյա վարժական հավաքների առաջին հերթափոխն ավարտել է առաքելությունը։ Առաջին հավաքներին մեկնած տղաները վերհիշեցին զինվորական կարգ ու կանոնը, սերտեցին դասերը, գործնական ու տեսական պարապմունքների մասնակցեցին և նաև մարտական հերթապահություն իրականացրին։ Հավաքի մասնակիցների շատերն այսօր շարունակում են ծառայությունը դիրքերում։ Առաջիկայում նախատեսվում է նաև նոր հավաք անցկացնել մոտ 200 պահեստազորայինների ներգրավմամբ։ Մինչև այդ Հովանես Պարաշյանն է հետևել տուն վերադարձող պահեստազորայինների եզրափակիչ միջոցառմանը։ Երբ որ իմացա, որ զորահավաքը տեղի ունենալու, ես չսպասեցի, որ ինձ ուղարկեն, հա, թուղթը որից կանչեն, ես ինքս ներկայացա զինկոմիսարիատ, ասեցի, ես մարդն եմ։ Սա շուրջ 2 ամիս առաջ էր, լեյտենանտ Արտավազդ Սարգսյանը երամսյա վարժական հավաքների մասնակից մյուս պահեստազորայինների հետ առաջնագծում էր, դիրքի ավակը սահմանի պաշտպանության խնդիրներ կատարում պատվով ու պատասխանատվությամբ։ Պետք է մենք բոլորս մի բան հասկանանք, որ մենք այս երկրի կարևոր մասնիկն ենք ու յուրաքանչյուրիցս է կախված, թե մենք ինչ արդյունք կտանք, կարողանանք արդյոք դիմակայել այսօրվա խնդիրներին, թե չէ, ինչ մոտեցում կտանք դրան, կհասկանանք պահել լրջությունը, թե ոչ։ 2 ամիս անց ու կրկին Զինուժի տեսախցիկի առաջ Արտավազդն է, մարտական վերջին հերթափոխից հետո երամսյա հավաքների ընթացքում ձեռք բերած փորձն ու գիտելիքներն ամփոփելով։ Այստեղ ամենակարևոր բանը, ինչ ես ձեռք բերեցի, հա, դա ներդաշնակումն է, դրական եմ գնահատում ընթացքը, արդյունքներն էլ։ Նման հավաքները, որ ավելի հաճախակի կրկնվեն ու մեկը մյուսին հաջորդող հավաքները արդեն կշտկվեն, կուղղվեն են բաց թողումները, որ արձանագրվում է առաջի հավաքների ժամանակ։ Վարժական հավաքների մեկնարկը Երևանում և մարզերում տրվեց օգոստոսի 25-ին։ Հավաքների օրակարգը հագեցած էր մարտավարաշարային և կրակային պատրաստության պարապմունքներով և ակտիվ մարզումներով։ Հայրենիքը պաշտպանելու գաղափարով համակված բոլորն էլ պատրաստ էին սովորել ու քայլ առ քայլ զարգացնել իրենց հմտությունները։ Սահմանագծի մի շարք ուղություններով պահեստազորայիններին էր վստահված նաև մարտական բնագծերի պաշտպանության խնդիրը։ Յուրաքանչյուր մարդ, ով գիտակցում է, որ հայ է, ու գիտակցում է, որ ապրում է Հայաստանի Հանրապետությունում, պետք է մասնակցի այս հավաքներին ու պետք է իմանար իր դերն ու նշանակությունը նախ և ռազմական գործողությունների ժամանակ իր գործողությունները։ Վարժական հավաքների առաջին փուլն ավարտված է, սակայն պահեստազորայինների վստահ խոսքով իրենց առաքելությունը ավարտված չէ։ Այն շարունակելի է հարգեղած դեպքում պատրաստ կրկին զինվորագրվելու և մասնակցելու հայրենիքի պաշտպանության գործին։
դերևս մեր պապերից եկած, որ պետք է ծառայես քո պետությանը, քո ազգին, ինչ որ մի քո լուման ներդնես ազգի պաշտպանության գործում ու նմանատիպ մտածելակերպով դաստիարակես նաև արդեն քո որդիներին։ Պահեստազորի լեյտենանտ Դավիթ Ազարյանը 44-օրյա մարտերի մասնակիցներից է։ Աչքի առաջ ունենալով վերջին պատերազմի դեռևս թարմ հետքերն ու հետևությունները, համոզված է, հետ պատերազմյան փուլում վարժական հավաքների անցկացումը խիստ կարևոր է ու պարտադիր։ Հավաքները ինձ տվեցին ուժերիս հանդեպ վստահություն ու միանշանակ մեծ գիտելիքներ։ Պետք է շարունակական լինի սա, ինտենսիվ անցկացվի նաև մարտական հերթապահությունները, որպեսզի սովորական շարքային քաղաքացին էլ պատկերացում կազմի, թե ինչ է իրենից ներկայացնում սահմանին ծառայությունը։ Հորամասը հենց սկզբի օրվանից բարձր մակարդակով նախապատրաստվել էր պահեստազորայինների։ Վարժական հավաքների առաջին փուլի բարեհաջող ավարտի կապակցությամբ պահեստազորայիններին շնորհավորում է բանակային զորամիավորման հրամ կազմը, բարեխիղճ ծառայության համար հավաքի մասնակիցներին հանձնում պատվոգրերն ու հերթական զինվորական կոչումները։ Հիմքը դրվել է ճիշտ, դրա համար վարժական հավաքները ընդցավ բարձր մակարդակով այն անձնակազմը, որը նախկինում ծառայել են զինված ուժերում, իրենց գիտելիքները թարմացրել են, ներդաշնակվել է անձնակազմը, բացի այդ անձնակազմը 3 անգամ կատարել է մարտական առաջադրանք, մարտական հերթապահությանը իրականացել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի տարբեր հատվածներում եւ փարկով կատարել է իր խնդիրը եւ այսօր փարկով ճանապարհում ենք իրենց տուն։ Պահեստազորայինների առաջին հերթափոխը վերադառնում է տուն կատարելագործված մասնագիտական հմտություններով ու ռազմական կարողություններով։ Վերապատրաստվել են եւ այժմ ավելի լավ գիտեն հնարավոր մարտական գործողությունների դեպքում որ իրավիճակում, ինչպես ճիշտ եւ ներդաշնակ գործել։ Ինձ համար կապ չունի պետությանը որ դաշտում ծառայեմ։ Պետք եղավ իմ մասնակցությունը կոնկրետ պաշտպանական ոլորտին միանշանակ մասնակցելու եմ։ Մենք խնդիր ունենք լուծելու, այդ խնդիրը մեր հայրենիքի պաշտպանությունն է, ու ինչպես կասես պարապետը, իրականում ոչինչ չի պատահել, իրականում թշնամին թույն, նույն թշնամինը մենք էլ նույնն ենք։ Մարտական հերթափոխը շարունակելի է, վարժական հավաքների հաջորդ փուլերը ակտիվ ընթացքի մեջ։ Հովանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։Մեր հաջորդ տեսանյութը 95-ամյա լեռնագնաց փրկարար խորհրդային մարտաֆիլմերի նշանավոր կասկադյոր Աղվան Չատինյանի փոթորկալից կյանքի պատմության մասին է։ Դեռևս 90-ական թվականներին, երբ նոր էր կազմավորվում հայկական բանակը, Աղվան Չատինյանը գործընկերների հետ իր անշահահ հնդիր օգնությունն է առաջարկել լեռնային կտրտված բարդ տեղանքներում ծառայող ստորաբաժանումների հրամանատարներին։ Նա մոտ 3 տասնամյակ հաշվառման մեջ է եղել ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբում եւ պարբերաբար զբաղվել է զինակոչիկների լեռնային պատրաստության հարցերով։ Եվ այսօր էլ, չնայած պատկառելի տարիքին, վաստակաշատ լեռնագնաց փրկարարը պատրաստ է տարիների կուտակած փորձը սիրով փոխանցելու հայրենիքի մերօրյա պաշտպաններին։ Առաջին իսկ սրտերին մենք սկսեցինք այդ դժոխային արշավը։ Ուրվականները հեռանում են լեռներից, եւ այդ ուրվականներից մեկն էլ դերասանին փոխարինող Աղվան Չատինյանն է, Հայաստանի խորհրդային միության լավագույն լեռնագնացը։ Վարհան Փափազյանի փոխարեն ժայռերը մագլցող այս կերպարը հայտնվում է նաև մեկ այլ ոչ պակաս հայտնի խորթայի լիամետրաժում եւ կատարում թռիչք անդունդի վրայով, հենց նույն անունով ֆիլմում։ Հետո նրան կարելի է հանդիպել հայկական կինեմատոգրաֆի ամենահայտնի անձամբ ճանաչում է մարտաֆիլմում, ուղղահայաց արկածային նովելում, Սգավոր ձյունը դրամայում։ Նրան բարեկամաբար ողջունում էին ժամանակի հայբեմի ու կինոյի ամենանշանավոր դեմքերը՝ Հրաչյան Ներսիսյանը, Արմեն Ջիգարխանյանը, Խորեն Աբրահամյանը, Գուրգեն Թոնունցը, ռուսական կինոաշխարհի հայտնիները։
Ռեժիսորների հաջողության բանալին նաև այս կերպարն էր. Վլադիմիր Վիսոցկին, որին Չատինյանը փոխարինել է ուղղահայաց ֆիլմում լեռները մագլցելիս, նրա կենացն էր խմում։ Ինքը մի քիչ էլ խմել էր սիրում, չէ՞։ Դե մեզ մոտ էլ հայերի մոտ միշտ էլ լինում էր, միշտ գալիս էր մի խոսքով, մոտ էինք։ Աղվան Չատինյանն այս ֆիլմերում կասկադիոր էր, գլխավոր հերոսների փոխարեն մագլցում էր ժայռերը, հաղթահարում լեռնագագաթներ, հայտնվում անհավանական վայրերում։ Այսուհանդերձ կինոյում բարդագույն ու վտանգավոր հնարքներ կատարելը չէ լեռների ասպետի ամենամեծ ավանդը։ Նախորդային առաջատար լեռնափրկարարն էր, լավագույն ուղղահայաց հարթություններն ու արգելքները հաղթահարելիս։ Առաջ ես կարգին լեռնը գնացեմ էլ, մի կարգին բանեմ թոշակարր են, վաստակավոր։ 95-ամյա ծերունին նվաճած բարձունքների քանակն ու բոլորի անունները գուցե չմտաբերի, շատ են, մի քանի տասնյակի կհասնեն, մինչդեռ առաջին գագաթին ոտք դնելու դրվագն անմոռանալի է, մինչև այդ անհաղթահարելի համարվող վերելքը մեծ դժվարությամբ, բայց անկասելի կամքով ու համառությամբ իրականացրեց, թեև բոլորը հորդորում էին հրաժարվել բնական հսկաներին դեմ դուրս գալու մտքից։ Ուժվայի խաչը։ Դե ալպինիստները միշտ էլ ձգտում են այնպեսի երթուղիներ գնան, որը մինչև այդ մարդ չի գնացել, ոչ չի դրել։ Մինչև մեզ փորձ եղել, դժվար դեպքեր են եղել։ Եվ որոշեցին գնալու մի խոսքով։ Եթե չլինեին միջպետական տարաձայնությունները, Չատինյանը լուսանկար կհրապարակեր նաև աշխարի ամենաբարձր կետից, Էվերեստից։ Լեռնագնացների խումբը գրեթե պատրաստ էր, սակայն վերջին պահին վերելքը չեղարկվեց։ Ամեն ինչ նորմալ էր ընթանում, բայց հետո պետությունների մեջ հարաբերությունները վատացավ, այդպես պատճառով չինացիները 60 թվականին առանց սովետական ալպերիստների իրենք վերելք կատարեցին։ Լեռնափրկարար Չատինյանը նաև հայրենիքի կողքին էր, ամենադժվար պահերին եկավ իր ուսանողների հետ ու ձեռք մեկնեց երկրաշարժից ավերված բնակավայրերի բնակիչներին։ Գնացինք ես ուսանողների հետ, եղա և Սպիտակում, երեք օր Գյումրիում։ Խորհրդային բանակը վաստակավոր ալպինիստին նաև սպայական կոչում է շնորել։ Չատինյանը զորքերին սովորեցնում էր լեռնագնացություն, ժայռամագլցում, բարդ արգելագոտիների հաղթահարում։ Եվ սա էր պատճառը, որ արդեն անկախության շրջանում ծրագիր ներկայացրեց, առաջարկեց զինված ուժերին իր փորձը փոխանցել Հայաստանի բարձր լեռնային շրջաններում մարտական հերթապահություն իրականացնող տղաներին։ Մեր սահմանները, գիտեք, ասում են 3,000-3,500 մետր վարձյան վրա և առանց տեխնիկական հնարքների, առանց ալպինիզմի տեղանքին իմանալու այդ պայմաններին զինվորի համար բարդ կլինի։ Երևանի պատվավոր քաղաքացու վերջին վերելքը խորհրդանշական է։ 2001-ին քրիստոնեությունը պետական կրոն հռչակելու 1700-ամյակի առիթով 75-ամյա լեռնագնացը հաղթահարում է Արագածի հյուսիսային գագաթն ու խաչ տեղադրում։ Այդ խորհրդանշական վերելքով էլ եզրափակում է ամենաէքստրեմալ մարզաձևի իր կարիերան։ Սպիտակ փրկարար ժոկատի հետ Արատի գագաթներին խաչ ենք տեղադրում, մոտ 3 մետր վարձությամբ։ Սիրելի մասնագիտությունը թողած Չատինյանը, սակայն իր առաքելությունն ու նվիրումը հայրենիքին չի ավարտել։ 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքում փորձում էր ամեն կերպ օգտակար լինել։ Տարիքս այն չի, որ կարող էի մասնակցել, եթե շուտ լիներ, կարող էի մասնակցել։ Առաջնագից մեկնել չկարողացավ, սակայն խնամքով պահած իր հանդերձանքը կռվող տղաներին ուղարկեց։ Տասնամյակներով աչքի լույսի պես պահպանած ու դարձած տաք հագուստներն այդ օրերին փոխանցեց հայկական բանակին։ Ես նվիրեցի տաք հանդրավարտիկներ են կոչում, 8 հատ վետնամական, գույք սմիրային, ամառային գույք, սպարտակիադներից մասնակցել եմ։ Բրդյան ազգիներ կար, որը պարզբանել այդ բարձրությունների վրա զինվորին շատ անհրաժեշտ է։ Լեգենդար կասկադյորն ու լեռնափրկարարն այսօր ապրում է մասնագիտական կեսդարյա հարուստ հիշողություններով, փորձով, որը փոխանցել է նաև սաների և ուսանողների շատ սերունդների։ Հեղինակած գրքերն ուսումնական ձեռնարկներ են, որոնք օգնում են մեր օրերի սկսնակներին կայանալ, լինել լավագույնը մարդասիրական ամենապատվաբեր գործն անելիս, փրկելիս և իրականացնել երազանքը, հայտնվել երկրի և երկնքի մեջտեղում, կանգնել բարձր գագաթներին ու վերցնել աշխարհն ափի մեջ, ինչպես ժամանակին անում էր լեռների անբաժանելի ընկերն ու ամպերից բարձր քայլող Աղվան Չատինյանը։
Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 16-ին Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանը կդառնար 25 տարեկան։ Ծննդյան տարեդարձի արթիվ գրողների միությունում տեղի է ունեցել նրա մասին պատմող գրքի շնորհանդեսը։ Գրքի հեղինակ Լիլիթ Հարությունյանը հուշագրքում ներկայացրել է Ռոբերտ Աբաջյանի ապրած կյանքն ու ապրիլյան պատերազմում մղած հերոսական պայքարը, ինչպես նաև անդրադարձել Ռոբերտի հրամանատարներին, ընկերներին, նրա հետ նույն դիրքում աննահանջ պայքար մղած մյուս զինվորներին։ Ռոբերտ Աբաջյանը զոհվել է քարորիա պատերազմի ժամանակ Մարտակերտի ուղությամբ տեղակայված դիրքը պաշտպանելիս, ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար հետ մահու բարգեւա տրվել է Արցախի հերոս բարձրագույն կոչմամբ։ Նոյեմբերի 19-ին Երևանի համար 131 հիմնական դպրոցի գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանի անունը կրող ռազմական փառքի սրահում բացվել է 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Նարեկ Աղոյանին նվիրված հուշատախտակը։ Միջոցառման ընթացքում մերօրյա հերոսի հարազատներին է փոխանցվել Արցախի նախագահի հրամանագրով Նարեկ Աղոյանին հետ մահու շնորված մարտական ծառայության մեդալը։ Հանձինս Նարեկի, դպրոցի տնորենը, ուսուցչական եւ աշակերտական կազմը, ինչպես նաեւ միջոցառմանը հյուրընկալված պաշտպանության նախարարության ներկայացուցիչները անդրադարձ են կատարել մերօրյա հերոսների գործած սխրանքներին, պատերազմի ընթացքում նրանց ցուցաբերած խիզախության դրվագներին։ Նարեկ Աղոյանը ծառայում էր ջրականում, պատերազմի սկսվելուց 2 օր առաջ նա արդեն մարտական դիրքերում էր։ Մարտական գործողությունների առաջին վայրկյանից Նարեկը արիաբար կռվել է եւ կատարել է իր առջև դրված բոլոր մարտական խնդիրները։ Հակառակորդին հետ շփրտելիս անմահացել է հոկտեմբերի 6-ին։ Երևանում նոր հուշակոթող է բացվել եւ օծվել իհիշատակ Արցախյան 44-օրյա պատերազմում նահատակված հերոս Ալբերտ Վլասյանի։ Ժամկետային զինծառայող Ալբերտ Վլասյանը մասնակցել է ջրականի ուղությամբ ընթացած թեժ մարտերին, հերոսաբար կռվել է եւ անմնացորդ նվիրումով կատարել բոլոր մարտական առաջադրանքները։ Երաբլուր զինվորական պանթեոնում տեղադրվել է հուշարձան Արցախյան առաջին եւ վերջին պատերազմներում անմահացած հերոսների պատվին, կատարվել է հոգեհանգստյան կարգ, հնչել են ոգեկոչման խոսքեր, իհիշատակ հայրենիքի պաշտպանության համար կյանքը զոհած քաջարի մարտիկների։ Երևանի Դանիել Վարուժանի անվան հիմնական դպրոցի բակում կանգնեցվել է 44-օրյա պատերազմում զոհված կրթօջախի երկու շրջանավարտների նվիրված խաչքար։ Լյուդվիկ Ավդալյանն ու Արսեն Ալջիկյանը ծառայել են Արցախի հարավային զորամասերում։ Լյուդվիկը կռվել է ջրականում ու մարտնչել նույնիսկ վիրավոր վիճակում։ Արսեն Ալջիկյանն էլ 6 տանկ է խոցել եւ հերոսաբար ընկել։ Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի ուսումնարանում նույնպես տեղի ունեցել միջոցառում նվիրված 44-օրյա պատերազմում հերոսաբար ընկած քոլեջի սաների եւ անհետ կորած զինվորների հիշատակին։ Խորեն Հաջաթյան, Գոր Ավետիքյան, Արման Հարությունյան, նրանք տվեցին իրենց կյանքը, որպեսզի մենք շարունակենք ապրել ու արարել, նշել է ուսումնարանի տնորենը։ Միջոցառման ընթացքում ուսումնարանի սաները խորհրդանշական մանրանկարներ են նվիրել զոհված զինծառայողների ծնողներին, իսկ որպես հարգանքի տուրք զոհված զինծառայողների եւ ի բարօրություն ություն հայրենիքի եղևնիներ են տնկվել կրթօջախի բակում։ Այս պատերազմը մեզնից խլեց մեր լուսավոր ու պայծառ երիտասարդներին, որոնք վաղը պետք է կերտեին Հայաստան աշխարհի ապագան։ Նրանցից մեկն անկասկած լինելու էր մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ Գևոր Կարշակյանը։ Ֆանտաստիկ Գևը, ինչպես ընկերներն էին նրան սիրում կոչել, փայլում էր ամեն ինչում, ինչպես համասարանական առօրյայում, այնպես էլ ծառայության մեջ։ Ավակ լեյտենանտ Աշակյանը համոզված էր, հայրենիքից ավելի թանկ արժեք աշխարհում չկա, եւ հենց այդ գաղափարով ու համոզմամբ իր սիրելի Արցախի համար նվիրաբերեց իր կյանքը։ Նոյեմբերի 12-ին Գևորգը կդառնար 25 տարեկան։ Այստեղ Գևորգը մասնակցում է մեր Ալեք Մանուկյան թերթի խմբագրական աշխատանքներին, տեսեք։ Գևորգ Արշակյանն ամենուր է, նա հետաքրքրվում էր ամեն ինչով, սերտում բոլոր դասերը, գերազանց առաջադիմությամբ սովորում միանգամից երկու ֆակուլտետում։
24-ամյա երիտասարդը ֆենոմենալ հիշողություն ուներ, բացառիկ հմտություններ եւ ունակություններ։ Գևորգի հետ կարելի էր խոսել ու զրուցել ամենատարբեր թեմաներով՝ երաժշտությունից միջև սպորտ, փիլիսոփայությունից միջև համաշխարհային գրականություն, ինչպես ընկերներն են նշում, փայլում էր ամեն ինչում։ Նախասիրությունները շատ-շատ էին, սիրում էր գրականություն, բայց հայկական գրականություն ու փիլիսոփայական գրականությունը շատ սիրում, կարդում էր, դաշնամուր էր նվագում, բավականին լավ։ Պետք է պարտադիր ֆիքսեմ «Գահերի խաղը» ֆիլմի համար խենթանում էր, շատ էր սիրում, մոլի երկրպագու էր, այսինքն ամեն ինչում իրենը գտնող տեսակ էր։ Գևորգը տան միակ զավակներ, պատանու դաստիրակության գործում մեծ ավանդ է ունեցել պապիկը, վաստակավոր մանկավարժ իրավագիտության ֆակուլտետի դասախոս Գևորգ Հովսեփյանը։ Ուստի զարմանալի չէ, որ Գևորգն ապրում էր հայրենիքի ամեն թփով ու ծառով, իր քաղաքի ամեն մի բակով ու բուրակով։ Գևորգը ապրում էր մեր հայրենիքի ամեն արժեքով, ամեն ձեռքբերումով, ամեն, չգիտեմ, Գևորգը յուրօրինակ էր, բացառիկ մի կերպար էր։ Այդքան սիրել համասարանը, այդքան սիրել ազգային արժեքները, այդքան գնահատել, այդքան արժևորել ամեն ինչ, ինչ որ պայմանավորված է հայրենիքով, եզակի մարդկային տեսակի բնորոշ բաներ են։ Ժպտերես ու խելացի երիտասարդին մայր բուհում ճանաչում էին բոլորը և նրան հիշելիս միանգամից մտաբերում էին իրեն այդքան բնորոշ ֆանտաստիկ բառը։ Իրեն բնութագրելիս առաջին բառը, որ գալիս է, իրեն հատուկ բառն է, որ ինքը ընդհանրապես կրկնում էր՝ ֆանտաստիկ։ Իրեն մենք հիմա այդպես ենք բնութագրում՝ ֆանտաստիկ Գևորգը, որովհետև ինքը յուրաքանչյուր հարցում էր ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ, այդ իր սիրած բառն էր, որով ինքը նկարագրում էր այս կյանքում տեղ ունեցող բոլոր երևույթները։ Գևորգին, երբ մենք տեսնեինք համասարանում կլիներ Զանգեյ, ծննդյան օրը, թե տխուր աղետների ժամանակ, երբ որ իրեն հարցներ դու ինչպես ես, ինքը պատասխանում էր ֆանտաստիկ։ Ու ես կարծում եմ, որ այդ ֆանտաստիկ բառը ամբողջությամբ բնութագրում էր իրեն, թե ինչպիսին էր ինքը։ Գևորգն օրինակելի էր ամեն ինչում՝ կարկապահ ու օրինապաշտ ցանկացած ասպարեզում։ Կյանքում չէր տեսնի, նույնիսկ եթե մեքենայի հեռվում մի մեքենայի լույսը չէր նշմարող, Գևորգ անցներ կարմիր լույսի տակով, հետիոտնի համար նախատեսված, կամ ինչ-որ մի աղբնետ էր, փոքրիկ աղբնետ էր գետնին, որը կարող էր կեղտոտել քաղաքը, կամ երբ որ տեսնում էր մի հատ մի աղբ, ինքը այդ աղբը պետք է վերցներ նետեր աղբամանը։ Ինքը հայրենիքի, Հայաստանի, քաղաքի, փողոցի, հայության հետ կապված տարբեր հայկականության հետ կապված տարբեր մտքեր էր արտահայտում ու բացատրում, օրինակ, թե ինչ բովանդակություն ու ինչ իմաստ ու գաղափարախոսություն ունի Սփյուռքը, ինչ կարևորություն ունի հայ համայնքը, ինչ կարևորություն ունի, չգիտեմ, հայոց լեզուն, հայ մարդու, հայ ինքնության ձևավորման մեջ։ Զարմանում եմ, թե ոնց կարա 24 տարեկան բոլորած անձը նմանատիպ համակարգային մտածողություն ունենա։ Գևորգի սերը հայրենիքի հատկապես Արցախի հանդեպ այնքան խորն էր, որ մայր բուհում Ոսմանը զուգահեռ ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Սպայական դասընթացներից հետո լեյտենանտի կոչում է ստանում և ծառայության նշանակվում Սիրելի Արցախում։ Ինքը իր ամբողջ կյանքում էր պարտավոր իրեն զգում և պարտադիր պայման էր համարում ծառայել հայրենիքին ամեն կերպ։ Հայրենիքը Գևորգի համար մի յուրահատուկ արժեք էր, փաստում են ընկերները և հիշում նրա շատ սիրելի բարակապակցությունը, Մատաղիսի թագավորություն։ Իր վերաբերմունքը Մատաղիսին և առհասարակ Արցախին ոչ միայն իր խոսքերում էր ընկծվում, այլ իր առօրյայում, իր զորքի հետ շփման մեջ և նաև ուսուսման մեջ, որովհետև բոլորը մինչև օրս հավաստում են, որ ինչպես ասում են Գևորգը, Մատաղիսի թագավորությունը։ Գևորգը այն տեսակն էր, որը ոգեղենը, հայրենիքը սիրելուն ուղված այդ ոգեղեն սերը համադրում էր պրակտիկ սիրո հետ։ Այսինքն ինքը ոչ միայն խոսում էր հայրենիքի մասին, իսկ երբ ինքը խոսում էր հայրենիքի մասին, միանշանակ մենք վարակվում էինք այդ սիրով։ Նաև այդ ամենին զուգահեռ պրակտիկ իր գործով ապացուցում էր, որ կարելի է հայրենիքը այդքան շատ սիրել, կարելի է այդքան նվիրված լինել հայրենիքին, ու արդյունքում էլ ամեն ինչին գերադասել հենց հայրենիքը, կյանքն էլ նվիրել հայրենիքին։ Սպայական ծառայության մեջ էլ է Գևորգն աչքի ընկնում իր ֆենոմենալ ունակություններով։ Երջանկությունը այսպես է դասվում։ Չէի տեսնի մի զինվորի, որը որ Գևորգի բերանից լսած լիներ վատ բառ, վիրավորական ինչ-որ մի բառ։ Գևորգը փորձում էր զինվորներին կրտել ու դաստիարակել, ուղղորդել միայն գաղափարական դաստիարակությամբ։ Արցախում իր ծառայությունը, իր զինվորների վկայմամբ նաև և իր ծառայակից սպահանկերների հավաստմամբ ուղղակիորեն այնպես էր, ինչպես որ պետք է լիներ Գևորգը ամեն վայրում։ Ինքը միշտ փայլում էր, ինքը միշտ առանձնանում էր, կարգապահ էր, օրինակելի էր և ուղղակի արժեքները գնահատող, պահող և հարգող էր։
Զորացրվելուց 1 ամիս էր անցել, երբ պայթեց 44 օրյա պատերազմը։ Առանց հապաղելու Գևորգ Խշտապեց համալսարան հավաքեց ընկերներին եւ մեկնեց իր հարազատ մատաղիսի թակավորությունը պաշտպանելու։ Ինքը անընդհատ ասում էր, ոնց ես ոնց կարամ տանեմ, ուստեմ հանգիստ հացուտեմ, երբ որ իմ զինվորներն այնտեղ կռվի դաշտում են։ Ու երբ որ մենք մտանք Զորամաս, ես տեսա, թե ինչ ոգևորությամբ զինվորները ուրախացան, երբ որ Գևորգ Աշակյանը պարոնավակ լեյտենանտն եկել է։ Հոկտեմբերի 14-ին համալսարանական ջոկատը ստիպված է լինում վերադառնալ Երևան, խմբի մի քանի անդամներ այդ թվում և Գևորգը թոքաբոր բով էին հիվանդացել։ Երկու շաբաթ անց դեռ լիարժեք չապակինված տեղեկանում է, որ Շուշիի պաշտպանության համար կամավորների կարիք կա և չսպասելով ընկերներին շտապում է սիրելի բերդաքաղաքի փրկությանը։ Վերջին շրջանում, երբ պատերազմը սկսվեց, երբ ինքը առաջին անգամ գնաց, հետ եկավ ու երկրորդ անգամ պիտի գնար, հետ գալուց հետո իր պատկերացումները շատ էր փոխվել ամեն ինչի մասին։ Ինքը ասում էր, որ ինքը պիտի լինի այդ ամեն ինչի մեջ, պիտի լինի ռազմական գործի մեջ ու պիտի հնարավորինս օգնի հենց այդ ռազմական ոլորտի զարգացմանը։ Ինքը միանշանակ կկարողանար այդտեղ լինել լավագույնը։ Սակայն ճակատագիրն այլ բան էր կանխորոշել Գևորգի համար։ Նոյեմբերի 5-ին, որպես Վաշտի հրամանատարի տեղակալ, Գևորգը մասնակցում է Շուշիի պաշտպանությանը և հենց այստեղ ոտքից վիրավորվում։ Ինքն իրեն վիրակապում է ու ցավազրկում, ապա շարունակում մարտը, ոչնչացնում թշնամու մեծ թվով կենդանի ուժ, բայց երկրորդ գնդակը ճակատագրական էր Գևորգի համար։ Վերջի դրվակը, որ տեսնողները պատմում են, ականատեսները պատմում են, նաև որ Գևորգը փաթաթված է եղել աշխարհին, ու ասել է չթողեք աշխարհը։ Շատ հպարտությամբ եմ խոսում Գևորգի մասին այսօր, որովհետև Գևորգը վերջին մարտում Շուշիի մատույցներում վիրավորվելով նաև շարունակել է մարտը և իրեն դրսևորել է ինչպես իսկական և մարտական հրամանատարը և վստահաբար մարտի դաշտում չի խուսափել և իր մարտական խնդիրը կատարելիս չի նահանջել։ Երբ որ հայաց պետին էր Գևորգը մասնակցում, սկզբում բոլորը որևէ խոսք են ասում, հա, իրենց կյանքի կարգախոս եւ այլն, ու չգիտեմ, դա պատահականություն է, թե ճակատագրորեն այդպես, բայց Գևորգի խոսքերը այդ հաղորդաշարում եղել է մահացիր այնպես, որ մարդը ծառայի հայրենիքի։ Ինչպես ասել են ծառապետը, մահացիր այնպես, որ մարդը ծառայի հայրենիքի։ Երբ որ հետո հայացք ենք գցում, հասկանում ենք, որ սա ևս մեկ քայլ էր, որ Գևորգը ուղղակի ասում էր ու անում էր, որովհետև Գևը ինչ ասեր, ինքը դրան հետևողական էր լինում։ Նույնիսկ այս դեպքում իր ամենաթանկ կյանքը տալով իր համար, ինչպես ինքներ ասում, իմ սերերից ամենամեծ սերը հայրենիքը, ինքը գիտեր ուր էր գնում և ինքը գիտեր, որ ինչպես բոլոր գնացողները կարող է և հետ չգա։ Վերջին շրջանում Գևորգը սիրահարվել էր ու ներընտրյալ, թեև քչերը գիտեին այդ մասին։ Մինչև պատերազմը սկսվելը խոսում էինք, ինքը ինձ ասաց, չպիտի թողնես երբեք, որ որևէ տեսակ սերը գերադասի հայրենիքիդ նկատմամբ ունեցած սիրուն։ Ինքը տեսակով շատ գնամեծար էր, ու երբ սիրում ու նվիրվում էր, սիրում էր այդ մեկին ու նվիրվում էր հենց այդ մեկին, բայց միևնույն է, արդյունքում ինքը իրոք չթողեց, որ հայրենիքին ուղված սերը ինչ-որ ձևով զիջի այն սիրուն, որը ինքը ուներ այդ աղջկա հանդեպ։ Ընկերները համոզված են, բազմակողմանի զարգացած ու նպատակասլաց Գևորգն անպայման շարունակելու էր գիտական գործունեությունը։ Կրթությունը իր համար առաջին տեղում էր, այսինքն գիտական գործունեությամբ միանշանակ զբաղվելու էր, որովհետև ինքը սկսել էր իր ոլորտում, փիլիսոփայության ոլորտում նոր մեթոդներ մտածել, նոր մոտեցումներ հնարել եւ այլն, որը իրականում իր մոտ ստացվում էր։ Գևորգի ներկայությունն ամեն պահի են զգում, ասում են ընկերները, այնքան մեծ էներգիա ու դրական լիցքեր է փոխանցել Գևորգը, որ 1 տարի անցել շարունակում են զգալ նրա ջերմությունը, ապրել ֆանտաստիկ Գևորգի գաղափարներով ու խորհուրդներով։ Երբ որ հիմա ես ինչ-որ բան պլանավորում եմ, ինչ-որ բան անում եմ, ինչ-որ բանի մասին մտածում եմ, անպայման ինքս ինձ հարցնում եմ, իսկ Գևը ինչ կասեր այս իրավիճակում, իսկ Գևը ինչպես կուզեր, որ սա լիներ։ Ու ես կարծում եմ, որ այն գործերը, որ իրար հետ սկսել ենք, մենք շարունակելով, իրեն էլ ենք մեզ հետ շարունակում ապրեցնել ու մեր կողքին ունենալ։ Հետսկից ունես ներհուսված սրտի, առնեմ ինձ վրա, իմ այդը, ամեն շնչով դիջով նորից հանակա, իմ սուր այնում, իմ մայն։ Զարուհի Ռշտունի, Հարութ Սաֆարյան, Զինուժ։
Սապրիսյակին է Սամվելի։ Սա Սամվելի վերջին լուսանկարն է, ամսի 6-ին է եղել։ Տիկին Հասմիկն ու նրա ամուսինը ամեն օր ձեռքներն են առնում որդու լուսանկարներն ու վերապրում դրանց հետ կապված հիշողությունները։ Լուսանկարները շատ հաճախ եմ նայում, որտեղ ամեն տեղ է, պատերին փակցված, սենյակում, անկյունում, բոլոր տեղ Սամվելին լուսանկարները կան։ 5 տարեկանից ծնողների եւ քույրիկի հետ արտերկրում բնակված Սամվելը տալված էր շախմատով։ Անընդմեջ մրցանակային տեղեր էր զբաղեցնում մրցաշարերում, շախմատի վարպետի կարգեր լրացրել։ Դպրոց ավարտելուն պես, սակայն, վճռեց ու համառեց, կարգի բերեց փաստաթղթերն ու վերադարձավ հայրենիք, պաշտպանելու համար այն ամենը, ինչը թանկ էր իր համար։ Մի տարի իր հոր հետ կռվել էր տալիս, որ պիտի գնամ, բայց հայրը չէր ուզում։ Ասում է, ես պիտի ծառայեմ։ Ես պիտի գնամ, իմ պարկ կատարեմ, ոնց գնամ Հայաստանի ընկերների աչքի մեջ տեն։ Ինքը այն տեսակներ, որ եթե ինքը ասեց, ուրեմն պիտի անի, իրան չենք կարող կանգնացնենք, ու ես միշտ ասում եի ամուսնուս, որ մեկը գնալու է, պետք չի այդքան իր հետ։ Անցնելով ծառայության, Սամվել առաջին իսկ օրերից դարձավ զորամասի օրինակելի ու գերազանցիկ զինծառայողներից մեկը։ Մերկու մարտակի հրամանատարը, որ նույնպես ովել է այս պատերազմում, միշտ Սամվելին օրինակ է, ինչպես պիտի հայ զինվորը, հայ զինվորը կեցվածքի, չէ՞ հայրենասեր զինվորը։ Միշտ մենք օրինակ ենք վերկարում, աշխատում ենք շատ շփվել Սամվելը, շատ հայրենասեր, շատ ընկերասեր, շատ կարթված, դասերված անձնավորություններ։ Նա միշտ հասնող է բոլորին, բոլորի խնդիրներ։ Շինարական աշխատանքներ պետք է գնանք Թալիշում, ասում է Սամվելը առաջինն էր։ Պետք է գնանք այսինչ տեղ, ինչ որ էլի գործողությունների Սամվելը առաջինն էր, ասում է։ Չի տրտընջացել, ասում է, բանակը տղում համարա մերսի, տղամարդը պիտի ծառայի։ Ամենը կտրուկ ու անշրջադարձ փոխվեց սեպտեմբերի 27-ի առավոտյան։ Կայքերից իմացա, որ պատերազմ է, ու Սամվելը, որ համարներով որ զանգել էր, այդ համարներով հետ էինք զանգում, անհասանելի էր, չէինք կարող կապ հաստատենք Սամվելի հետ։ Մինչև որ Սամվելը զանգեց ինքը ու չգիտեմ, այդ ձայնը մինչև հիմա կանչիս մեջ է։ Ինքը գոռում էր, չգիտեմ, հուզված էր, գոռում էր, որ տանկ եմ բերել, դու հերոս տղան ես, չլացես։ Ամիսներ անց միայն Սամվելի ծնողները, փոխանցված տեսաձայնագրությունից և զորամասի շտաբի պետի հետ ունեցած հեռախոսազրույցից, տեղեկացան դեպքի մանրամասների մասին։ Տանկը ասեց մեզի թիկունքից ինչ-որ խփել է, վալնան մեզ վերցրել, ասում է, տարել է, ու ասում է, ես սենց թեկությամբ, որ խփեցի, այդ թուրքը մտավ, ասում է, տանկի մեջ, ասում է, չգիտեմ, Սամվելը ոնց, այդ պահին, ասում է, թռավ տանկի վրա ու գլխից խփեց, ասում է, թուրքի, մենք այդ տանկը, ասում է, բերեցինք։ Ասացի, ի՞նչ ռիսկ ես արել, տղա ջան, ով ունես քո հետևը, որ ասենք ինչի դեր պետք, ասում եմ, ոնց պա պետք, եթե ես չանեմ, որ պետք գար իմ ընկերոջ խփել կամ խոսքի իմացի ինձ էր խփելու է թուրքը։ Հետագա օրերին Թալիշի պաշտպանական մարտային ներգրաված Սամվելը արիության օրինակ դարձավ զինեկից ընկերների համար, քաջալերելով ու ոգևորելով թե զինեկից ընկերներին, թե հեռախոսով նրա հետ կապել փորձող ծնողներին։ Միշտ ասում եմ, պապ, հատ լավ այլ ու մի մտածի, հապարտը զգա քեզի, տանգ եմ խպե, անոթար չի եմ խպե, ահակին ընկերներից կյանքն եմ պրգե, կգանքը պատնեք։ Կադրեր կա, սա սոցանցերում հայտնված, որ Սամվելի ինչպես է գրանտամիոտով խոցում, և ոնց հասկացան կադրեց, որ նա հաջողության է հասում, շնակետին է հենց տիրախին խփում է, նա եղել է RPK-ից, բայց միաժամանակ տիրապետել է բոլոր այն զենքերին, ինչը որ եղել է մեր զինանոցում, ինչը որ հասանելի է բոլոր զինվորներին։ Ցավոք, շատերի նման պատերազմի օրերին ընդհատվեց նաև Սամվելի երկրային կյանքը։ Չստանալով հերթական հեռախոսազանգերի պատասխանը, արցախյան առաջին ազատամարտի մասնակից նրա հայրը կրկին ձեռքն է առել զենքն ու մեկնել է մարտնչող Արցախ՝ փնտրելու միակ որդուն։ 6-ի իրիկունը, որ իր հետ խոսացիմ, ժամսի 7-ին, որ զանգեցիմ, զանգ չեկավ, ես տունը խաբում եմ, ասում եմ, գնում եմ աշխատանքի։ Հետո գնացել եմ, երկու անգամ գնացել եմ Արտակերտ։ Երեխեքին ամեն ձևի կողնել եմ, կանգնել եմ սուտկայով։
Չեմ ամսը 12-ին ես իմ երեխ ունեմ, ես իմ ձեռով եմ կտպել։ Պատերազմի ավարտից անցել է 1 տարի, սակայն մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանակիր Սամվել Գևորգյանի կատարած սխրանքներն ու նրա մասին ուշերը դեռ ապրում են նրան ճանաչած մարտական սրտերում։ Որդու և Գինևետ համայնքի մյուս 3 զոհված զինծառայողների շատակ հավերժացնելու նպատակով Սամվելի հայրը նախաձեռնել և իր սուղ միջոցներով իրականացնում է գյուղի պուրակի բարեկարգման աշխատանքը, այն վերածելով հիշատակի ու ոգեկոչման, արյան գնով ձեռքբերված խաղաղության, արժևորման ու գնահատանքի անկյուն։ Չպիտի մոռանանք իրանց արած այս հերոսությունը, այդ հերոսությունը, որ իրանք իմանալով, որ մահի են գնում, գնացել են։ Իրանք իմացել են փաստորեն, իրանք տեսել են իրանք շրջապատը ինչ է կատարում, բայց գնացել են։ Մենք պարտավոր ենք շարունակել նրանց կիսաթողածը։ Առանց հայրենասիրության, առանց միասնականության, ուժի և սիրո մենք չենք կարող հասնել մեր նպատակներին, ու մենք պարտավոր ենք ապրել շարունակել նրանց կիսաթողած գործը։ Ներսես Սիվանյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։ Եթերում Զինուժն է շաբաթվա առանցքային իրադարձություններով, մեթևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։